Ar gol e vor, e vor, cum îi sorbo.
da gazna garanice mazgan tavarani arachias bazan kavye paisaras yal janatas yesus nevanu onar yal ge tyubivye ki padare atsor ki vasaras yal interuchna korne ye paravore ev kes ki tay dor san mazu tane dor no kyon ye vas par dor ye vas dor kun sar po Așam ye vinde va vinde a vinde ni sa me Oh,
Children,
Amen.
սեվաներ գյուղ բայամեն անջարեր։ Ինչ ասում։ Հավասար յաս մեզ ճշմարտ երկրմազուցկո։ Օրոս որ եմ ճշմարտությամ ես երկիր բագանեն։ Հասնձ ամենասուր յորդության։ Վայրե փարք իշտանություն եմ պատիր։ Այժմ եմ միշտ եմ ավիտյան ծավիտենի։ Օրդյալ ձեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Մեր աստված օրձեց ձեզ ամենեսյան։ Ամեն։ Yep.
Iisusul s-a numit cu paravore. El vor păsa chiștesc o sărcutai la pesat, m-a sănzit-o ca în mezvare hot, se ramena calicum al caiu. Yeah.
ծայն սրբացած ու տիամորիներ նվակ, եվ ամարձակապես ոչելով ագել ընտնոցին եվ ասել, Ahora, amén, eso.
Հիսուս, անդադավարություն իքավություն, եւ ետովություն մեղած։
Thank you.
սիրելի բարեպաշտաբատացյալներ, այսօր Մուտնի Վիրապի նախատոնակի օրն է եւ այսօր վարակույրը բացվեց եւ մենք բոլորս մի փոքր պետք է մտածենք այն ամենի մասին, ինչ որ կատարվեց մեր Սուրբ Հայրապետի հետ դարեր առաջ։ Այսօրվա ավետարանական հատվածը, որը բառացիորեն եւս մեկ անգամ մեզ ուշքի բերելու համար է, որ ով իր խաչը չվերցնի եւ Աստծուն չհետեւի, տիրոջը արժանի չէ։ Սրանք միայն խոսքեր չեն, սա գաղափարախոսություն չի, սա բարոյագիտություն չի, սա փիլիսոփայություն չի, սա պարզ բանաձևն է ապրելու ճշմարտության, որ դուք եթե ուզում եք երջանիկ լինեք ձեր կյանքով, պետք է Աստծուն սիրեք, Աստծո հետ լինեք։ Եթե դուք ասեք, չէ, իմ այս սխալ բանը պահեմ ինձ հետ, չէ, ես իմ այս թերությունը պահեմ ինձ հետ, մենք չենք արժանանալու Աստծո արքայությանը եւ Աստուն արժանի չենք լինելու։ Եվս առավել, եթե մենք ցանկանանք այս բանը կամ այն բանը աշխարհիկ վերցնել մեր սրտի մեջ, բայց Քրիստոսի հետ այս ամենը համադրել, մենք չենք արժանանալու Աստծո արքայությանը, որ ասենք Աստված, սա տուր ինձ, ես քեզ էլ ավելի կծառայեմ։ Տերը տվել է մեզ կյանք, Տերը տվել է ապրելու հնարավորություն, իրեն տեսնելու հնարավորություն, չնմանվենք հուդաառաքյալին, ով տեսավ, ով հրաշագործություններ կատարեց, բայց ավաղ մերժեց Աստծուն, իր սիրտը չփոխեց, չվերականգնվեց, չդարձավ Աստծո ճշմարիտ հետևորդ։ Իսկ մեր Սուրբ Հայրապետը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, որը կուրորեն հավատաց, կուրորեն վստահեց Աստծուն եւ իր կյանքը նվիրաբերեց Աստվածային այն փառքին, որը իրեն սպասում էր երկնային արքայության մեջ, եւ դեռ այստեղ երկրի վրա նրա ճանապարհը դասավորվում էր դեպի երկինք։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, եվս մեկ անգամ այսօր, ինչպես նախորդ տարի, մեր աղոթն է, որ կառուցվի այս եկեղեցին սրբի անվամբ, եւ յուրաքանչյուր մարդ իր աղոթքի մեջ փող սա խնդրի տիրոջից, եւ Տերը կլսի, կլսի այն աղոթքը, որը ճշմարտապես հասնում է իրեն, եւ եթե հասավ, կընդառաջի մեզ եւ կտա այն ամեն ինչը, որ մենք կընտրում ենք։ Եվ սիրելի հավատացյալներ, այսօր շատ մտածում կա այն բանի մասին, այն բանի շուրջ, որ մարդ արարած Աստծուն ձեռացել է։ Նույնիսկ այսօր եկեղեցում մարդիկ կան, ովքեր Աստծուն շատ հեռու են, եւ մենք պետք է այդ անձանց փոխենք Քրիստոսի սիրով, որպեսզի մարդիկ հասկանան, որ իրենց ճանապարհը դեպի երկինք այս պահին է կերտվում, վաղը չի լինելու, մյուս օրը չի լինելու։ Եթե այսօր մենք լավն ենք երկնքում, կարժանանան լուսեղեն պսակին, եթե այսօր մենք վատն ենք, ուրեմն ոչ մի լավ բան մեզ չի սպասում, կյանքը չի կանգնում, շարունակվում է, եւ ուրեմն եկեք մեկս մյուսին սիրենք, Քրիստոսի սիրով երջանիկ լինենք, եւ Սուրբ Հայրապետի բարեխոսությունը հայցենք մեր ազգի բարօրության համար, մեր սահմանների անսասանության համար եւ գալիք ձեռքբերումների համար։ Տիրոջ օրհնանքը, Սուրբ Հոգու մխիթարությունը թող բոլորիս հետ լինեն, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Եվ դուր մեր համարձակագայն բարբարով բանալս մերանս մեր, Կարդալս կես երկնավորը տար երկել եւ ասել. Oh,
Thank you.
Ես ամենասուրբ Տեր-Օրհնությանը հոր եւ օրհնող եւ հոգուն Սրտու, մեղուցալ եմ Աստծո, Խոստովանի առաջի աչքո եւ Սրտու աստվածածո, եւ առաջիկո Աստծու, ժամանակ մեղը Գորգորչյանը, ազը մեղա խորհրդով, բանի եւ գործով, կամա եւ ակամա, գիտության եւ անգիտության մեղած, Աստված Թողոջը շնորհեսե։ Մեղա հոգովս եւ զորությամբ սորա, մտածս եւ շարժմամբ սորա, մարմնովս եւ զգայությամբ սորա։ Եղա զորությամբ հոգուս, հրամանկությամբ, անզգամությամբ, հանդգնությամբ եւ երկրորդությամբ, ճրայլությամբ եւ ժլատությամբ, զեղությամբ եւ անիրավությամբ, հարավանությամբ, հուսահատությամբ եւ թերամտությամբ, մեղած Աստված Թողոջը շնորհեսե։ Մեղա չար խորհրդով մտածս, նենգությամբ, ապելությամբ, թեթի, մախանով, հաճախանով, քուլությամբ, որնեկական խորհրդով, արբական, իկական, անասնական, գրաստական, բազանական իգիշերի եւ իտղնդյան երազական դիտության եւ անորժական դարձ աշխատության մեղած Աստված Թողոջը շնորհեսե։ Մեղա ցանկության մարմնից, հեշտության, ողերգության, որաժման կնոջ, ճարության մարմնից եւ զազրագործության սիպեսպես աղքը, հեշտալելության լսելիացից, արատության սիպեսպես, ցանկության սրտի սիգության վրենգացից, պատշոտության վերանից, անժշտալության, շղայտության եւ արդության մեղած Աստված Թողոջը շնորհեսե։ Մեղա ճարաբանության լեզվի, ստախոսության, սուտ երկման, երտմնազարդության, հակարակության, վիճաբանության, բանսարդության, շոգմոգության, սուտ, նատարկաբանության և ծանրության, նախոության, վերզախոության և անիցաբանության, կշտուրելով, կշտուրելով, համբասելով և հայելով մեղան Մեղա գողության գերածս, ագայելով, զրկելով, հարկանելով, սպանանելով եմ գարշը սացելով, Մեղա ամենայն հոտվացով շիղվացույս եվ ամենայն անգամոտ մարմուս, ինգյակ զգարանոտս եվ վեցակի չորդմյամբս, հերանբարձ ոտնահարությամբ եվ վայրականշ մեղկությամբ, հաջ եւ այակ խոտորելով զառաշնոցը մեղանչելով եւ վերջնոցը չար ուշաված գոլով մեղած Աստված Թողոջը շնորհեսե։ Այլև մեղա յոթմիցս հացանուկ մահացու մեղով, ուպարտության եւ մասամբ նորի, ախանձու եւ մասամբ նորի, մարկության եւ մասամբ նորի, ծուլության եւ մասամբ նորի, ագահության եւ մասամբ նորի, որկրամոլության եւ մասամբ նորի, ողջախոհության եւ մասամբ նորի, մեղած Այլե մեղա ամենայն պատվիրանացն Աստծո, հանձնարարելացն եւ հրաժարելացն, դիվոճս հանձնարականսն կատարեցի եւ ոչ հրաժարելացն հեռացա, զորենս առի եւ օրինացն երկացա, իկարկս քրիստոնեացն հրավիրեցա եւ գործովս անաժնդեցա, դիտելովս շարեն կամավ կորացա եւ ի բարյաց գործով ես ինձեն հեռացա, վայինց, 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 զորն ասեմ կամ զորը խոստովանին, դիանթիվ են հանցանքին, անասելի են անորություն, աններելի են ցավքին, ուրամբրշկելի են վերքին, մեղաս Աստված Թողոջը շնորհեսե։ Այսօր քեզ ունի միշտորդ հաշտության եւ բարեխոս արմիացին որդին Աստծո, իշխանության վտ որ տվյալ է քեզ արձակես ձեզ ինստիտատից մեղաց Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ողորմեցի Ձեր մարդասեր Աստված, Ձեր Թողոջը շնորհեսե ամեն հանցանացելով, խոստովանացելով Սիրո Աստվածին, եւ ես մարդաս բանական շնորհեմ եւ նմանավ Աստված ինձ ձեզով արձակեցի երկրի, երկրի արձակալ ես գնստովին բարի արձակել ես ես ամեն մարդասեր, մեղացելով, մի խորհրդով Սիմարից եմ խորհրդով, ծանուհով, եւ օրհնով, եւ օրհնով, եւ նաեւ Ձեզ գործեք բարի ձեզ ձեզ բարի գործեք բարս հանդերցիալ կենացն ամեն։ Աստված բոլորի դուք ծանցին ամեն։ Ամեն։ Oh.
Oh,
Amen.
Israel.